Ինձ որ բռնեցին, ժամը 3-ի կողմերն էր, այդ 3-ից սկսած սենց արագ տարան ոստիկանություն, հետո ոստիկանությունից քննչական, հետո քննչականից տարան մտցրին մի հատ ավտո 6:30, 7:30 ժամ պահեցին այդ ավտոյի մեջ։ Հիշում եմ, ես քեզ հետո լրիվ կտրված է, մի պահ իրար տեսանք, բայց ես լրիվ կտրված էի, գաղափար չունեի, թե ինչա կատարվում, ու հիմա արդեն դատարանում նստած եմ։ Բաբյան Արսենը երկար պատմում է դատավորին, թե ինչի ինձ պետք չի կալանավորել, այսինքն պետքա չկալանավորել։ Ու այդ ընթացքում մի պահ հեռախոսով ցույց է տալիս անտիֆեյկով իմ նեմնիմի եթերը, որ ես չգիտել, որ այդ ժամանակ եթեր կա։ Օր մի նայում եմ, ունենց բան է, որ դու դատարանում նստած ես։ Քաջ գիտակցում ես, որ հեսա երկու, նու, առնվազն 2 ամսով գնալու ես նստես, բայց տաղավարում պոդկաստը շարունակվում է, 3000-ից ավել մարդ նայում ա դա, կոմենտում են, դե արդեն գիտենք, որ քեզ կալանավորել են, արա այս Բաբյան Արսենը անենց վստահ բաներ է խոսում, որ չի կարելի ինձ կալանավորել։ Չէ, ասում եմ, ես խայտառակ արես, ես ասում եմ, հեսա մենք համոզելու ես դատավորը չկալանավորի։